Բարև ձեզ սիրելի բարեկամներ, ձեզ հետ Արմեն Ենքինգն է եւ այսօր ես ձեզ կներկայացնեմ իմ անցած ճանապարհը Cyberstars ակումբի եւ Vivaro-ի կողմից կազմակերպված PES-ի առաջնության շրջանակներում երևի Հայաստանի պատմության մեջ ամենամեծ PES-ի առաջնությունն է, տեսեք 183 մասնակից եւ 183 մասնակցից լավագույն 24-ը մտնում են մյուս առաջնության մեջ, որտեղ արդեն հավաքականներով են խաղում Եվրոպայի առաջնության, այսինքն երկու փուլից է բաղկացած առաջնությունը, 183 հոգուց լավագույն 24-ը անցնում են երկրորդ փուլ և պատահականության սկզբունքով ստանում են մեկ հավաքական, կարող է լինել, չգիտեմ, Ալբանիա, կարող է լինել Իսպանիա, կարող է լինել, չգիտեմ, Շվեյցարիա եւ այլն պատահականության սկզբունքով։ Եվ ծանոթանանք արդեն, թե ես ինչ ճանապարհ եմ անցել այս առաջնությունում։ Մրցույթի առաջին մասում, առաջին փուլում մասնակիցներին թույլ էր տրվում վերցնել եւ օգտագործել ցանկացած ակումբ, հավաքական, ցանկացած թիմ, բացի ինչքան գիտեմ, այն կլասիկ հավաքականներից, որ կան, չգիտեմ, այնտեղ Ջերժինյո, Ռոնալդո, Ռոբերտո Կարլոս եւ այլն։ Մի խոսքով, հիմնականում խաղացողների մեծամասնությունը օգտագործում էին Բավարիա, ամենաշատը Բավարիա, երևի մի 50%-ը Բավարիա, մի 35%-ը Ռեալ Մադրիդ եւ մնացած 15%-ը մեծամասամբ Բարսելոն, մի երկու օքե, Արսենալ, ՊՍԺ եւ այլն։ Հիմնականում Բավարիա եւ Ռեալ լուրջ թմերը, Բարսելոնը PES 16-ում բավականին ուժեղ չի ուղղակի դիմակայելու համար Բավարիային ու Ռեալին։ Սա առաջին խումբն է, առաջին խմբում 3 հոգի էին, այսինքն պետք է այսպես խմբերից անթատ մարդիկ հելնեն, ուրիշ խումբ մտնեն, հետո ուրիշ խումբ եւ մինչեւ այդպես 1:32, չէ, 1/3 եզրափակիչ։ Հիմա առաջին փուլում խմբեր կային, որտեղ 4 մասնակից էին, խմբեր կային, որտեղ 3։ Իմ խումբը առաջին փուլում 3 հոգանոց էր, ես այստեղ երկու հաղթանակ եմ տարել, 2-0 եւ 1-0 եւ առաջին տեղով դուրս եմ եկել խմբից։ Հիշեք այս անուն ազգանունը, այս խաղացողի, Հարություն Ստեփանյան, անպայման հիշեք, վերջում ենք իրան էլի հանդիպելու ենք։ Այո, անցնենք արդեն մյուս խմբին, այս խմբից դուրս եմ եկել, արդեն միացել եմ ուրիշ խմբին։ Սա արդեն երկրորդ փուլն է, առաջին մասի մրցույթի երկրորդ փուլն է, որտեղ 183 հոգուց մնացել է 128 մասնակից եւ արդեն բոլոր խմբերում կան 4-ական մասնակիցներ եւ այստեղ էլ ես 3 հաղթանակով արդյունքները կարող եք տեսնել, առաջի տեղ եմ գրավում եւ անցնում եմ մյուս փուլ, որտեղ արդեն կլինեն 64 մասնակից։ Ես մի հատ էլ առաջնության մասնակցել ինչև էս, ավելի փոքր առաջնություն էր, որտեղ հասա եզրափակիչ եւ պարտվեցի Ռեալին, որտեղ իմ Բավարիայի ստանդարտ տակտիկան չաշխատեց եւ ես ոնց որ մի քիչ խուսափում էի Ռեալի հետ հանդիպելուց ու չէի ուզում Ռեալի հետ հանդիպել, ասում էի ավելի լավա Բավարիային հանդիպեմ, Բավարիան իրականում ավելի ուժեղ է, քան Ռեալը PES-ում, սակայն մի քիչ Ռեալի տակտիկան, Ռեալի տակտիկայի դեմ ուրիշ խաղա, ստանդարտ խաղը, դեսակ իմ ստանդարտ խաղը, իմ անունից խոսամ, չի ստացվում եւ ես դրեցի ժամերով նոր տակտիկա, մշակեցի Արնոլդի հոսոյի հետ, այսինքն միասին տակտիկա մշակեցինք եւ գտանք Ռեալի հակախաղը եւ այս խմբում 3 մասնակիցներն էր, իդեպ Ադամ Կարապետյանը ինձ անցյալ տարի հաղթել էր Կիբերի անցյալ տարվա առաջնությունում 100 եզրափակում, ինքինց հաղթել էր ու դուրս էի մնացել, այս տարի հաջողությունն իմ կողմն էր, բոլոր 3 մասնակիցներն էլ
Ռեալին շատ ուժեղ խումբեր, շատ ուժեղ խաղացողներն են երեք խաղացողներն են շատ ուժեղ են, ուժեղ էին, ես ինչ լեզուս կապնգել էս ոտ և պաստորեն տակտիկան աշխատեց, չինես Մանովան, Սարքիս Սարգսյան դեմ ահավոր ձև, ես տանջվեցի ահավոր 1-0 մեծ դժվարություններով հաղթեցի, բայց մի քանի դեպքերում կարող եմ խոստովանել, որ բախտս ուղղակի շատ բերեց, կարող էր խփել, բայց պահեր կային, որ ես էլ կարող եմ խփել, չօգտագործեցի, մի խոսքով շատ ամուր խաղ էր գնում, 1-0 խաղում հաղթեցի և այլ ես խմբից առաջին տեղով դուրս եկա. Եվ սա արդեն վերջին խմբային խմբային փուլն է, որից հետո արդեն գալիս է 1/8 եզրափակիչ է և խմբում առաջին երկու տեղերը գրաված մասնակիցները դուրս են գալիս այս մրցույթի 1/8 եզրափակիչ, իսկ երրորդ տեղը միանում է նրանց արդեն Եվրոպայի առաջնությանը, այսինքն առաջին երկրորդ տեղ եթե գրավեցիր, շարունակում ես այս առաջնությունը, երրորդ տեղ գրավեցիր առաջին և երկրորդ տեղերի հետ միասին տեղափոխվում ես Եվրոպայի առաջնություն, այսինքն առաջին երկրորդ տեղ գրաված խաղացողները եւս տեղ են շարունակում եւ շարունակում են Եվրոպայի առաջնությունում, իսկ երրորդ տեղ գրավածը միայն Եվրոպայի առաջնությունում։ Ուրեմն առաջին խաղը հաղթեցի Արսեն Զաքարյանին, իդեպ Արսեն Զաքարյանը դարձավ չեմպիոն 1-0 շատ դժվարին պայքարում, կարելի ասել շատ պահերին բախտս էլ բերեց, որ գոլ չկերա, մի խոսքով Արսենը շատ ուժեղ խաղացող է և ինքը չեմպիոնն է դարել այս առաջնության, ես դուրս եմ մնացել, դրա համար միանգամից ասեմ, որտեղ հետո չենք անդրադառնալու մյուս խաղացողների խաղերին, միայն իմ խաղերն եմ ներկայացնում այդ վիդեոյում։ Հետո Մաքսիմ Նիկոյան շատ ուժեղ խաղացող է, 3-1 հաղթում էր ինձ, 3-2 մի ձև չգիտեմ ոնց կամբեք արեցի, ահավոր դժվար խաղեր էին այս երկու խաղերը, և հիշում եք առաջին փուլում, որ ասեցի, հիշեք այս անունը, Հարություն Ստեփանյան, այնտեղ ես իրան 2-0 հաղթել էի, ռևանշի հասավ Հարություն Ստեփանյանը, տեսեք երկու հաղթանակ տարա, 6 միավոր ունեի, արդեն բոլորը ասում էին անցած ես, մի հատ ոչ ոքի էլ անեի Հարություն Ստեփանյանի հետ, ես անցած էի, այն էլ Հարություն Ստեփանյանը 2-0 ինձ հաղթել, եթե 1-0 հաղթել, վերախաղարկում էր լինելու, որտև խփած բաց թողած գնդակների պատճառով, ոնց որ ինքը առավելություն ունի իմ նկատմամբ, տեսեք հիմա առաջին, երկրորդ, երրորդ տեղերը, բոլորս 6 միավոր ունենք, բայց այստեղ գոլերի տարբերությունն է խնդիրը, ուր է գոլերի տարբերությունը, տեսեք հա 5 հատ խփել եմ, 5 հատ բաց եմ թողել, Հարությունը 7 հատ է խփել, 5 հատ է բաց թողել, հա Արսենն էլ 7 հատ խփել է, 3 հատ է բաց թողել, տեսեք այստեղ արդեն գոլերի խփած բաց թողածների պատճառով, ես որ շատ մինիմալ եմ հաղթել 1 գոլի տարբերությամբ, դա ինձ խանգարել է և ես գրավեցի 3-րդ տեղ և այս մրցույթում արդեն չանցան 1/8 եզրափակիչ, փոխարենը Եվրոպայի առաջնություն անցա և խաղալու են Եվրոպայի առաջնությունում, խաղացողների համար թիմերը ընտրվում էին հետևյալ կերպ, խաղացողի անունը տալիս էին, խաղացողը գնում էր ու քաշում էր մի հատ թուղթը բացում էր ու անունը գրած էր թիմի, ու այնպես ստացվեց, որ ես քաշեցի Սլովակիա, որը երևի 4-5-րդ ամենաթույլ թիմն է Եվրոպայի առաջնությունում, բախտս բերել է, որ գոնե Մարեկ Համշիկ կա և շկրտել, մա հենց Մարեկ Համշիկի շուրջ էլ ես կառուցում եմ խաղս, ճիշտ է հավանականությունը համարյա անհավանականի է հավասար, որ ես կհաղթեմ ես Եվրոպայի առաջնությունը, բայց կփորձեմ պատվով հանդես գալ և ինչքան հնարավոր է առաջ գնալ, իմ խմբում են Անգլիան, Անգլիայով խաղում է ինչքան գիտեմ փող չեմպիոնը այս առաջնության, խաղում է Ռուսաստանով շատ ուժեղ խաղացող, ով ինձ Ռեալով հաղթեց այն նախորդ առաջնության եզրափակչում, որ ասեցի հատել եմ առաջնության մասնակցել, մյուս խաղացողը Ուելսով խաղացող նույնպես շատ ուժեղ խաղացող է,
հենց այդ առաջնությունում ոնց որ երրորդ տեղ էր գրավել, հա։ Մի խոսքով Սլովակիա ու է Ռուսաստան, Սլովակիա խմբում ամենաթուր թիմը 9-ն է եւ 3 շատ ուժեղ խաղացողներ, այնպես որ հաջողություն մաղթեք ինձ։ Ես կարող եմ մինչև առաջնությունը Եվրոպայի մի հատ Սլովակիայով սթրիմ կազմակերպեմ, փորձենք հաղթել Սլովակիայով Եվրոպայի առաջնությունը, կոմպի դեմ իհարկե։ Կոմպը ոչինչ է, եթե համապատենք այս լավ խաղացողների հետ, բայց եթե կոմպին հաղթեմ, արհեստական ինտելեկտին հաղթեմ, միգուցե ինչ-որ ոգեշնչի, դե ինչ ասեմ, ամսի 20-ին առաջնությունը սկսվում է, տեսնենք ինչ ստացվում, ես ձեզ անդադ տեղը կպահեմ արդյունքներից։ Ցավոք սրտի վիդեո չեմ կարող ներկայացնել, բայց եթե ինչ-որ առաջ գնամ, այնտեղ արդեն կխնդրեմ ակումբի աշխատողներին, որ թույլատրեն նկարեմ եւ այլն, տեսնենք ինչպես կստացվի։ Դե, շնորհակալություն ուշադրության համար, խոսքի տվե արեցի, առայժմ։